Oxfordi համալսարանը գիտեմ բոլորը, բայց թե ինչու՞մ է կայանում նրա հայտնիությունը, քչերը գիտեն։ Այս համալսարանը 2000 թվականից մինչ օրս ունեցել է 605 միլիոն ֆունտ ստերլինգի եկամուտ։ Այս համալսարանում են դասավանդում 4000-ից ավելի դասախոսներ, որոնք ունեն շատ բարձր գիտական աստիճաններ։ Օքսֆորդում գործունեություն են ծավալել այնպիսի հանճարեղ դեմքեր, ինչպիսիք են Օսկար Ուայլդը, Թոնի Բլեյրը, Մարգրիտ Թեչերը և նույնիսկ մեր Գարեգին Ա-կաթողիկոսը։ Օքսֆորդի համալսարանը ոչ միայն ուսումնական կենտրոն է, այլ նաև գիտահետազոտական հսկայական կառույց, այստեղ կան 100-ից ավելի գրադարաններ և 1000-ից ավելի գիտահետազոտական լաբորատորիաներ։ Այստեղ կան նաև 6 հանրակացարանային շենքեր, որտեղ ուսանողները անվճար ապրում են և սովորում։ Միայն այն բանի համար, որ այս պահին աշխարհում կա Օքսֆորդի շրջանավարտ հանդիսացող 4 թագավոր և 60-ից ավելի բարձրաստիճան պաշտոնատար անձինք, նա լավագույններից մեկն է, այնպես որ ձգտեք լավագույնին։ Այսքանը։